Այս նոր տարին արժե նշել նոր բնակարանում։ Աջարաբեթի Ամանորյա հրաշքը 5 նոր բնակարան, 500 iPhone եւ 350 միլիոն դրամ է նվիրում։ Միացիր մեզ ու իրականացրու երազանքդ անիվի օրական 1 անվճար պտույտով։ Աջարաբեթ.am Բարև ձեզ, եթերում 24-ի հարցազրույցն է, տաղավարում զրուցել եմ ռազմական փորձագետ Հայկ Նահապետյանի հետ։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ, պարոն Նահապետյան, մեզ մոտ գալու համար։ Վերլուծել եք այս պատերազմի ընթացքը։ Մենք հնարավորություն ունենք որևէ կերպ հաղթելու։ Հաղթանակ մինչև պատերազմն է կերտում։ Երբ գնահատում ես, որ կա իրական թշնամի, որը ինչ որ պայն սկսելու է պատերազմ, եւ ինչքանով ես դու պատրաստ։ Այս պարտությունը նվազագույն 2.5 տարվա ընթացքում է պատրաստվել։ Իսկ ավելի կոնկրետ, երբ Ադրբեջանը 2020 թվականի փետրվար մարտ ամիսներին Թուրքիայից գնաց անօթաչու հարվածային թռչող սարքեր Բայրակթարանով, որ այնքանով որքանով է թուրքական, դա արևմտյան արտադրության զինատեսակ է, որը տրվել է ՆԱՏՕ-ի անդամ իր դաշնակցի, բնական Միացյալ Նահանգների եւ դաշնակիցների կողմից։ Այն որ հակառակորդը գնահատել էր, որ պատրաստվում ամենայն հավանականությամբ կունենա հաջողություն, որ դրանից հետո ինքը սկսեց պատերազմ, դա այլևս փաստ է։ Գնահատման համար տարբեր չափորոշիչներ կան, եւ այդ չափորոշիչներով այո գնահատվել էր, որ Հայաստանը պատերազմ պարտվելու է։ Եվ այնիշ կատարվեց 2.5 տարվա ընթացքում, որի մասին ես պարբերաբար բարձրացանել եմ, ասել եմ, ոչ կոմպետենտությունը իրավիճակի ոչ համարժե գնահատումը մեր ռազմավարական դաշնակիցների հետ հարաբերությունների փչացնելը, թեև այդ ամենը չքողարկվում էր գերացի բարերը, որ նման բան չկա։ Եվ ամենավերջում, երբ Ադրբեջանը այդ անօթաչու թռչող սարքերով ստացավ ստրատեգիական առավելություն, հայկական կողմը զինված ուժերը կոնկրետ որույցի ձևով պատրաստ չէին դրան։ Սկսած դրանից, որ զինվորը ինչպես պետք է պատասպարվի, երբ այդ զինատեսակը աշխատում է, համապատասխան խրամուղիները խորությամբ չկային պատրաստված, խմբերով կուտակումներ կար, որտեղ հարվածի ժամանակ տասնյակ հարավոր զոհեր էին, մեր տեխնիկան լավ քողարկված չէր, պատերազմի առաջնորդին հակառակորդը կարողացավ հակաօդային պաշտպանության միջոցների մեր մի մասին, ճնշող մասին, նաև զրահատեխնիկա, նաև հրահանգական կետը հարվածել եւ ոչինչ չհասնել։ Թեև դիմադրությունը շատ համառն է, ժամանակը գա եւ այդ վերլուծություններն անպայման մենք կանադառնանք, հակառակորդի հույսուններ առնվազն մեկ շաբաթում Արցախ ամբողջովին գրավել, այդ բլիսկրիգը, դա ձախողվեց։ Առաջնորդին ձախողվեց, այո, հայ սպայի, հայ ռազմիկի, հայ կամավորականի, Արցախում բնակող մեր հայրենակիցների համառության, պարության, խիզախության շնորհիվ։ Բայց այն, որ հակառակորդուներ այդ առավելությունը, դա վերջին հաշվով բերեց այն տրամաբանական եզրակացության, որ եթե չուներ Ռուսաստանի կողմից միջամտությունը Շուշիի անկումից հետո, ապա ոստաբար ասեմ, Արցախում ընդհանրապես հայ չէր մնա։ Մի մասը ինչպես փորձեին Հայաստան գալ, մի մասը շրջափակման մեջ մնալով Մահոկինաս կրիվ տալու գզով էին, դա արդեն այլ իրականություն է։ Նրանք, ովքեր որ այս պատերազմ պլանավորել էին, իսկ պլանավորողները եւ կառավարիչները, դա ոչ Ադրբեջանն է, ոչ Թուրքիան, դա Մեծ Բրիտանիան է, որը Ռուսաստանի հետ հավերժ թշնամի եւ այս տարածաշրջանում իրենց շահերը բախվել են զինական արմով Թուրքիայի միջամտությամբ 12 պատերազմ։ Սա 13-րդն էր եւ Մեծ Բրիտանիան իր բոլոր հնարավորությունները օգտագործեց, որ Արցախը ամբողջովին հայաթափի։ Ռուսաստանը կասեցրեց այդ հայաթափումը եւ այսօր հայության այն հատվածը, որը մնացել է Արցախում եւ որի անտանգությունը իսկապես պաշտպանում են ոչ միայն ռուս խաղապահները, այլեւ Ռուսաստանի դաշնակցության զինված ուժերի ստորաբաժանումները, իրենց ձեռքի տակ ունենալով համապատասխան զինտեխնիկա, հոպ միջոցներ, ռեփ միջոցներ, տանկեր, գլուային ուղղաթիռներ, դա խոսում է նրա մասին, որ Ռուսաստանը հրաշալի պատկերացնում է, որ այսօր ՀԱԿ անդամ երկրների եւ ՆԱՏՕ-ի սահմանագիծը անցնում է այն տարածքով, որտեղ մի կողմը Ռուսաստանի եւ Հայաստանի Արցախի զինված ուժերն են, մյուս կողմը Ադրբեջանի, Թուրքիայի եւ իդեմս Թուրքիայի ՆԱՏՕ-ի զորաբանակի։ Պարոն Ապետյան, մեր հոբ համակարգերը ինչու այդքան արագ շարքից դուրս եկան, կամ միգուցե չաշխատեցին այնքանով, որքանով որ պետք է։ Աշխատելու մասին ես փաստարկված տվյալներ չունեմ, թեև մամուլում
տեղեկատվական հոսքերում դրա մասին բազմիցս խոսվում է։ Շարքից դուրս եկան, որտեղ հակառակորդի հետախուզությունը տեղորոշվել էր մեր հոբ համակարգերի տեղը, այսինքն այն, որ այդ համակարգերը պատերազմից առաջ պետք է տեղափոխվեին, դրանց տեղը մակետներ դրվեին, ուշադրություն դարձրել արդյոք կար այդ փարուս կոչվածներ, մայաչոկները, որով որ Ադրբեջանի եւ Թուրքիայի հետախուզությունը կարող էր այդ տեխնիկայից մի քանի տասնյակ մետր հեռավորության վրա այդ սարքը դնել եւ անօթաչու թռչող սարքերը, ինչու՞ չէ նաեւ օդուժը Ադրբեջանի, ուղղակի թիրախային հարվածել։ Դա արդեն ռազմական գործի պատասխանատուների գործն է։ Այն որ Փաշինյան Նիկոլը ասում էր, որ մենք գիտենք, որ պատերազմը սկսելու օրը եւ ուղությունը հարվածային հիմնական չգիտենք, ինքնին այդ հայտարարությունից հետո առաջին դրամբանական հարցը առաջանում է, իսկ որտեղ էր այդ ժամանակ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարը։ Երկիրը շուտով Հայաստանը որպես Արցախի բնակության ֆիզիկական անվտանգության երաշխավոր ամենագլխավոր գերատեսչության պատասխանատու թիվ 1 անձը Հայաստանի Հանրապետությունը չի։ ԿԳԱՊՀ-ը եւ համապատասխան մասնագիտական հանձնաժողովները կճշգրտեն, ինչու պատերազմի առաջին օրերին մեր շատ զինտեխնիկա, մասնավորապես հոբ համակարգեր, ռեփ համակարգեր շարքից դուրս եկան, ինչու Ադրբեջանը կարողացավ նաեւ հայտնաբերել հրթիռահրետանային համալիրներ իր սահմանին դրած, բայց Հայաստանի Հանրապետության սահմանում գտնող, մասնավորապես Վարդենիսում, մասնավորապես Սյունիքի մարզի Դավիթբեկ գյուղում, որտեղ հակառակորդը կարողացավ շարքից հանել, հարվածելով Հայաստանի այլևս, բայց նրանք հրապարակավ ասացին, նույն այդ երկրի ղեկավարը Ադրբեջանը ասաց, այո, մենք կանխարգելի չարված ասացինք, որտեղ այդ հրթիռահրետանային համալիրները ուղղված էին մեր երկրի դեմ։ Սա եւս պատերազմի ընդունված մոտեցումներից է, կանխարգելի չարվածը։ Եթե Հայաստանը գիտեր, որ այնուամենայնիվ Ադրբեջանը սկսելու է պատերազմը, առավել եւս որ Թուրքիայի գլխավոր շտաբի մոտ 600 մասնագետ, իսկ այդ թիվը ես ասում եմ ռուսական փորձագիտական լուրջ շրջանակների կողմից բարձրաձայնված, ինչու Հայաստանը, իմանալով, որ պատերազմը ամենայն հավանականությամբ կարող է պարտվել, որի մասին փաստորեն բարձրաձայնեց այնուհետև զինված ուժերի գլխավոր շտաբի Տոնի Գասպարյանը, ինչու Հայաստանը կանխարգելի չարվածներ չհասցրեց։ Դա եւս ընդունված ձև է, կարող են հասնել։ Բայց որոնք պետք է լինեին այդ կանխարգելի չարվածները, այնուամենայնիվ վարչապետը նշում է, որ պատերազմը այսպես թե այնպես լինելու էր, պետք է պատրաստվենք, բայց պարզվում է լավ չենք էլ պատրաստվել։ Տարբերություն իրեն ինքը գուշակ է, ես ռազմական փորձագետ եմ։ Ուրեմն պատերազմը կանխարգելելու տարբեր միջոցներ կան։ Այդ միջոցներից մեկը սահմանում կուտակված հակառակորդի տեխնիկան, որը բացահայտվում է, այսինքն այդ կուտակումները զրահ տեխնիկա, մարդուժ։ Առաջին դես հարվածում, որում Արցախը եւ Հայաստանը ժամանակ ունեին բավականաչափ հրթիռահրետանային համալիրներ, հեռահրետանի, որ ուղղակի կանխարգելի չարված հասցնեին։ Իմանալով, որ դու այնուամենայնիվ պատերազմի մեջ ես, ընդ որում դրա մասին նաեւ Օնի Գասպարյանն էր ասել, որ կամ անենք այնպես, որ պատերազմը չլինի, այսինքն բանակցային ձևաչափում ինչ-որ զիջումներ գնանք, տարբերակներից մեկը դա է։ Երկրորդ տարբերակ՝ կանխարգելի չարված հասցնել մինչև Ադրբեջանի կողմից, ուրեմն այդ կուտակված զինուժը բացազատվելու, մինչև բացազատվել, այսինքն իրենց դիրքերը, ելման դիրքերը գալը, իրենք կուտակվել էին, մեր զինատեսակների համար հասանել էր, 1-2 օր կարելի էր ուղղակի հրթիռակոչել, հետակոչել, եւ այն ինչ որ կատարվել ադրբեջանական բանակում, ես ձեզ վստահ ասում, դրանից հետո Ադրբեջանի երկար ժամանակ պետք կլներ, որպեսզի ինքը կարողանար նախ այդ կորուստները վերականգնել։ Ճիշտ է, Հայաստանին ասեին ագրեսոր հերթական անգամ, այնպես հիմա Ադրբեջանը ասում է, ինքը հարցակվել է, ես կանխարգելիչ ինչ որտեղ հարվածել եմ կամ հետո հակահարցական, չէ՞, ասում է, չէ՞, Ադրբեջան, թե ակնհայտ է, որ ինքն է հարցակվել։ Հիմա թող Հայաստանը խփել, ինչ է եղել, փոխանում ենք, պարտություն չենք ունենա։ Սա երկրորդ տարբերակը, երբ որ կանխարգելիչ, երրորդ տարբերակը, երբ Ադրբեջանի ենթակառուցներին այնպեսի հարված էր հասնում, էլի թող աշխարհը քննադատեր Եվրամիության տարբեր կառույցներ, ՄԱԿ անտանգցան խորհուրդը, եվրոպական տարբեր կառույցներ թողնում քննադատեին։ Այո, մենք կարող ենք հարվածել եւ Բաքվին, մեր զինատեսակները թույլ տալիս էին, իսկ Բաքուն ինքը պատերազմի ընթացքում։ Չէ, մինչև, ես ասում, մինչև կանխարգելիչ, ասում կանխարգելիչ հաջորդ հարվածը, երրորդ տարբերակն եմ ասում։
եթե մենք զինուժին չենք հարվածում, թեև կարող ենք զինուժին հարվածելու կուտակ ունենալ, զուգահեռաբար հարվածել նավթամուխ, գազամուխ, Մինգեչաուրի ջրամբար, բոլոր այն քաղաքներ օտանավականները, որտեղ թուրքականն է 18 Իգնատիրները եւ անօթաչու թրջող սարքերը կային, ներառալ նաեւ Բաքու քաղաքը։ Այսինքն նաեւ մենք լինենք նախարձակը, բայց մենք ուղղակի Ադրբեջանին կանգնացնենք մի կատարված իրողության առաջ, հետո Հայաստանը ագրեսոր կանվանեին, սանկցիաներ կկիրառեին, բայց փոխարենը մենք ոչ հայնիկի կորուստ կունենայինք, առավելս մեր հակառակորդի երկար ժամանակ դեռ խելքի չեր գա։ Սա մինչև պատերազմ, իսկ պատերազմի ընթացքում նույն հիմնվելով Օնիկ Գասպարյանի խոսքի վրա, ասեց պատերազմի առաջին մի քանի օրվա մեջ ևս կարող էին կանխարգելիչ, այս կանխարգելիչից միայն 4-րդ իմացած տարբերակն է, որտեղ արդեն այն զորքերը բացազատվել են, կուտակումներ չկան, հա, մեծ կուտակումներ, ինչպես մինչև պատերազմ։ Եվ այդ ժամանակ կրկին քաղաքացիական ենթակառուցների։ Սա այնուհետև դրանից հետո բնականաբար բանակցային ձևաչափ, հետո Ռուսաստանը, հետո Ֆրանսիան, հետո Միացյալ Նահանգները, այսպես կխառնում էին իրար եւ այն, բայց փոքրն Ադրբեջանը չէր հարցակվի։ Այդ բոլորը մենք չարեցինք, բացի գուշակություններից, մարդկանց մանիպուլացնելուց եւ ճառեր ասելուց եւ հոգեխանգարմունքի մեջ ընկնելուց։ Մենք այսօր մեր ժողովուրդը ցավոք սրտի անգամ իրապես չել գնահատում, իրապես չել կարողանում գնահատել այն, ինչի մեջ մենք հայտնվել ենք։ Այսօր մենք կորցել ենք հայնիկի մի մաս, կորցել ենք մեր սրբությունները, մեր եկեղեցիները, սա թող Հայաստանի քաղաքացիները խորքային արմով ընկալեն, որոնք իրենց քրիստոնյային համարում։ Աստծո տներն ենք մենք կորցրել եւ չեն կարողացել պաշտպանել։ Կորցել ենք արժանապատվություն։ Երկրի ղեկավարը ստորագրել է կապիտուլյացիոն ակտ, որը ընդ որում այս պատերազմը չի ավարտում։ Այո, Ադրբեջանը կարող է որպես հաղթող կողմ նաեւ կոնտրիբյուցիայի հարց դնել, որում ես ենթադրում եմ, որ այդ սոտքի հանքը մենք որպես կոնտրիբյուցիա տվեցինք։ 50 միլիարդի խոսակցությունները պատական չի, ընդ որում Ադրբեջանի կողմ հիմնավոր է ասելու, այդ 50 միլիարդի վերաբերյալ ասելու 94 թվականից առ այսօր դուք այդ 7 շրջանները ավերել եք, թալանել եք, եւ հիմա այսքան գումար։ Դա ինչ հետևանք կարող է առաջացնել, օրինակ Սյունիքի համար, թեկուզ եթե նման գումար։ Այն որ խոսում են, որ Սյունիքի հետ կփոխվի այդ 50 միլիարդի, հա, դա կարծում եմ իրականություն ցերու գնահատական է, որովհետեւ Հայաստանի ռուսի ղեկավարի թույլ չի տրվելու տարածքի առնով։ Եթե անգամ հայ ժողովուրդը համակերպի այդ իրողությանը, սկզբունքորեն ես չեմ բացառում, որտեղ են իրավիճակը, որի մեջ այսօր մենք ենք, նույնիսկ ասում ենք համարժեք չենք էլ գնահատում։ Չկա սուկ, որի հետո այդ սուկը դիլի մեր կորուստյան ցավի զգացողությունը, համընդհանուր ցավի։ Երբ որ տան մեջ ընտանիքում մի անձ է մահանում, սուկը ապրում է ընտանիքը, չէ՞։ Եթե դժբախտ պատարի կամ ինչ-որ մեկի պատճառով է, մենք փորձում ենք տան ընտանիքի անդամներին վերլուծել, թե ինչու այդպես եղավ։ Հիմա չկա ոչ այդ սուքը, չկա ոչ կորուստյան ցավի զգացողությունը, որից հետո մենք գնահատենք, թե ինչու այդ կորուստ ունեցանք, որտեղ սխալ ընտրություն կատարեցինք։ Չէ, այսինքն սխալի հետևանք է։ Իսկ այդ սխալը գալիս է ինչից։ Մեր մեջ, յուրաքանչյուրիս մեջ այն սխալ ընկալումներով, որի անունն է մեղք, որտեղ մենք մարդահաճո մեզ համար հաճելի էր մեր ականջին 2.5 տարի առաջ մարդահաճո խոսք լսել, հավատալ դրա եւ հետո գնալ այդ անձի հետևից, ճիշտ է։ Իսկ Աստված ասում է, անիցի են մարդը, ով մարդահաճո խոսք է ասում եւ նա ով այդ խոսքը լսում է։ Այ հիմա մենք այդ մեծ սխալը կատարեցինք, հիմա հատուցում է եւ քավությունը Արյունով, Արյունը մեր զավակների եւ զոհերի եւ վիրավորների եւ հայնիկի կորուստն է։ Պանապետյան, բայց այս պատերազմը միայն ներկայ իշխանությունների մեղքը չէ, այնպես չէ, Ադրբեջան 30 տարի շարունակ զինվել է եւ 30 տարի շարունակ իր հերետրաբանություն չի փոխել։ Ուրեմն հիշենք Նասյունիկի պավեստմիտքը ավարտել։ Եթե անգամ Հայաստանի ոչ ադեկվատ իշխանությունները լինեն, որոնք համաձայնվեն նման, ես կարծում եմ Ռուսաստանը որպես Հայաստանի ռազմավարական դաշնակից, ՆԱՏՕ-ի երկիրը որպես Ռուսաստանի ճշտամի պետությունից, ՆԱՏՕ-ն դրա մասին բարձրացնել եւ բանաձևեր ունի, ուղղակի Ռուսաստանը ցույց տա, որ այդ տարածքները հանձնել։ Նույնիսկ եթե այստեղ ոչ ադեկվատ լինեն, այդպեսի մտքնով ինչ որ ցնդաբանություն ասեն։ Հիմա ինչ ասում եք, որ 30 տարի Ադրբեջանը ի դեպ 94 թվականից որպես պարտված երկիր է փորձել ցնկած վիճակից ոտքի գալ։ Իսկ մենք հաղթած վիճակում ենք, չէ՞ եղել։ Այսինքն ում ելման դիրքերն էր լավ պատրաստվելու 2020 թվականի պատերազմին, Հայաստանի թե Ադրբեջանի։ Կարծում եմ Հայաստանի։ Բարոյական վիճակ,
Լուրջ ռազմական հակական դաշնակից իդեմս Ռուսաստանի, չէ՞։ Հաղթելու այդ բերկրանքից հետո ոգևորությունը կոնկրետ գործի պիտի վերածվեր, չէ՞։ Այո, նախորդները եւս բաց թողնել եղել են։ Եվ նոր նախորդների ամենախիստ քննադատներից մեկը նաեւ ես եմ եղել։ Այ հիմա ովքեր որ այս 2.5 տարի սուր էին ճոճում թե նախորդների ժամանակ մեզ քննադատողների նախորդների ժամանակ ոչ բան չին, ասում ես ամենախիստ քննադատներից մեկն եմ եղել նախորդների բաց թողունների։ Եվ նախորդների բաց թողունն էր, որ Հայաստանում կայացավ մի խավ, եւ այդ խավը բերեց իր մեջից ընտրությամբ Փաշինյան Նիկոլին Իշխանյանին։ Այո, այդ նախորդների բաց թողուններ, այդ եւ-եւի խաղալն էր, այդ եւ-եւը այսօր մեր համար հայրենիք, սրբություն, տարածք, կորուստ, մահ ու արժանապատվության նվաստացում բերեց մեզ։ Այո, այդ արմոց ես այդ համաձայնում, նախորդներ ունեն իրենց բաժինը այս ամեն ինչի մեջ, բայց այս տեսանկյունից ռազմական առնով երբեք որույցը երեք նախագահներով Ադրբեջանը ռազմավարական առավելություն ստրատեգիական չի ունեցել, դա ունեցավ 2016 թվականի, երբ 18 թվականի, երբ որ, չէ, 16-ի ապրիլին, երբ որ ռազմական գործողություններ եղավ, հիշում եք, Անոթաչու թռչող սարքեր մի քանի անգամ կիրառվեց։ Այդ նույն նախորդները 17-ի բյուջեի մեջ հոբ միջոցներ էին նախատեսել, որ գնվեր 18-ին այն 100 միլիոն դոլարով, որը Ռուսաստանից մենք վարկտի վերցնենք, եւ աստված գիտի, երբ կփակենք, ամ էլ չենք փակի, ինչպես նախորդների, նախորդ ժամանակներ։ Այդ գումարներով մենք պիտի գնեինք հոբ միջոցներ։ 18 թվականին այդ գնումները պիտի արվեր։ Երկու տոր գնվեց, որոնք առավել էֆեկտիվ են այդ անօթանջ թռչող, երկուսը չգնվեց։ Փոխանը դրա փոխանը գրվեց իգնատիրներ, որոնց ֆոնի վրա սելֆի էին անում, եւ պատերազմի ժամանակ այդ իգնատիրները անգարում դրված էին։ Գնվեց նաեւ այլ զինատեսակներ, որոնք անօթանջ թռչող սարքեր համար այդքան էֆեկտիվ չէին։ Փոխանակ օրինակ գնվեր Կրասուխա տիպի, որը ինքը ռեփ համակարգ է, չզոքացնում է արավելագույնս անօթաչ թռչող սարքերի կապը օպերատորի հետ, եւ պանցիր տիպի հրթիռը հարետանային համալիր, որը լավագույն էֆեկտիվ աշխատել է եւ Սիրիայում ռուսական զինուժի ուրեմն կազմում եւ Լիբիայում։ Ինչու դրանք չնգվեցին, գնվեցին ասական էր, որոնք առանձնապես այնպես փայլուն դերակատարում էլ չունեցան բանի անօթաչ թռչող սարքերի տորերն են հիմնական աշխատել, բայց տորերը 4-ի փոխանի 2-ը գնվեց։ Հյուսիսային եւ հարավային ուղություններում տորեր չկային դրած։ Եվ որի մասին իդեպ բարձրացանեց բավականին պատասխանատու եւ իրազեկ անձ գեներալ գնդապետ Մոսես Հակոբյանը։ Այսա ներկա իշխանությունների եւ ռազմական եւ քաղաքական իշխանությունների բաց թողումն է։ Բայց բնականաբար Ադրբեջանի, Թուրքիայի եւ Թուրքիայի դաշնակից ՆԱՏՕ-ի անդամ երկրների հետախուզությունները, որոնք աշխատում են առանց պայմանել Հայաստանում տարբեր տանիքների, դիվանագիտական, բարեգործական, առողջապահական, հետախուզական կառույցներ են։ Իրենք այդ տվյալները վերցրել են, որ Հայաստանը այդ ամեն ինչը ունի։ Եվ երբ որ գլխավոր շտաբը Թուրքիայի եւ Միացյալ Նահանգների Պենտագոնի գնահատել են իրավիճակը, իրանք վստահաբար գնահատել են, որ մեկ շաբաթ կամ 10 օր առավելագույն Արցախի հարցը կլուծեն։ Այստեղ իրենք ծրագրերը խառնեց, որտեվ իսկապես անօրինակ աննկարագրելի կգա պատմությունը, կգրվի եւ դուք կտեսնեք հայ զինվորն ու հայ սպան ինչեր են արել, նույնիսկ այդ պայմաններում շրջափակման մեջ լինելով, նույնիսկ համաշխիտ զինատեսակներ չունենալով։ Դա միայն դրա շնորհիվ էր, որ այս պատերազմը 44 օր տևեց, բայց նաեւ եղել են լուրջ պլանավորման ձախողումներ։ Այդ ձախողումների մասին իմ աշխատաբար ասում են, կազմակերպել է տանկային գրոհ, որը խայտառակերպով ձախողվել է Շուշի պաշտպանության հետ կապված շատ հարցեր կան, սկսած նրանից, որ պաշտպանական ուժերը բավարար չէին, ճանապարհները ականապատաս չէին, հրթիռ հարետանային կայանքները թիրախային առումով չէին աշխատում հակառակորդի վրա, այս բոլոր հարցեր են, որը ապագայի համար մեզ համար դաս պետք է լինի, որտեղ այդ չի նշանակում, եթե Արցախի ինչ-որ մասը վերցրել են Ադրբեջանը, Թուրքիան եւ դաշնակիցները ասին, որ թեմա փակվել է։ Իրենց խնդիրը ամբողջ Արցախը վերցնելն էր։ Հիմա չհաջողվեց այս փուլում, բայց մասնակի հաջողություն ունեցան։ Էլի Ադրբեջանը եւ Թուրքիան որպես գործիք են օգտագործել, նորից եմ ասում, իրեն գործիք է, ամենակին շահերի տիրույթ։ Ինչ որ պահ, եթե տեսան մեր թուլությունը, բնականաբար իրենք ռազմական առումով կարող են նաեւ բան գործողություններ սկսել։ Ինչ կշահայինք մենք, եթե ավելի վաղ Գերագույն գլխավոր հրամանատարը կանգնեցներ պատերազմը։ Օրինակ հաշվի առնելով Օնիկ Գասպարյանի այն հայտարարությունը, որ 3-4 օրն իսկ արդեն արվել է, որ մենք կարծես թե չենք կարող շանսեր չունենք հաղթելու։
Ուրեմն ասեմ ձեզ, ժողովրդի մեջ կա սխալ ըմբռնում, թյուր ըմբռնում։ Թիմը պատասխանատուն այդ որոշումների կայացման համար Փաշինյան Նիկոլը չի։ Փաշինյան Նիկոլը անգամ ինքը սահմանությունն էլ երևի չի նայում։ Ուրեմն իր ստատուսը որպես գերագույն հրանտար այն ժամանակ է լինում, երբ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը հայտարարում է մեկ այլ երկրի նկատմամբ պատերազմ։ Պատասխան հակառակորդի կողմից ռազմական գործողությունները, որ գնահատվում է որպես պատերազմ, այո։ Իսկ մեր ազգային ժողովն անբանարել է։ Դրանից հետո, որտեղ հայտարարելուց հետո Հայաստանի ներկայացուցիչ ՄԱԿ-ում դիմում է անկանցան խորհրդին, ասում են երկրի նկատմամբ պատերազմը իրականացնում երկիր, եւ ես ՄԱԿ կանոնադրությամբ եւ միջազգային բոլոր կոնվենցիաներով իրանք ունեմ ինքնապաշտպանության։ Հայաստանը նման քայլեր չի արել։ Հետեւաբար, եթե մենք ասում ենք, որ Հայաստանը պատերազմի մեջ չի, փաստացի այդպես է, ապա զինված ուժերի ամենաբարձրաստիճան պաշտոնյան, որը որոշումներ է կայացնում ռազմական գործողությունները վարելու, դա Փաշինյան Նիկոլը չի, դա գլխավոր շտաբի պետն է, որը ենթարկվում է պաշտպանության նախարարին, բայց կոնկրետ օպերացիաների պատասխանատուն զինված ուժերի շտաբ պետն է, ոչ թե Փաշինյան Նիկոլը։ Այդ Փաշինյան Նիկոլը ինչ-որ բաներ տեղերով խառնել էր։ Հիմա դուք հարց եք տալիս, ասում եք, ինչ կարող էր անել նախորդ, որ պատերազմը չուներ, նորից եմ ասում։ Կանգնեցվեր։ Կանգնեցվեր։ Ավելի վաղ կանգնեցվեր։ Ավելի վաղ Ռուսաստանի Դաշնությունը երկու անգամ առաջա կարվել է։ Ինչու՞ չի կանգնեցվել։ Ինչու՞ հոկտեմբերի 19-20-ին Ռուսաստանի Դաշնությունը, դեռևս այն ժամանակ մենք այդքան կորուստներ չունեին, այո, ոչ մարդկային, ոչ տարածքային առումով, Փաշինյան Նիկոլին ասել է, որ Ադրբեջանի նախագահի հետ Ռուսաստան ունի պայմանավորվածություն։ Ալևը համաձայնություն տվել է։ Երևի չեն կասկածում, չէ՞, Վլադիմիր Պուտինի մանկամիտ լինելու կամ ստախոս լինելու այդ մակարդակով, որ ինքը հրապարակավ ասեց։ Ինչու Հայաստանը մերժեց։ Եվ Փաշինյան Նիկոլը հիմնավորում է, որովհետև Շուշիի կգային փախստականներ, եղբայր, այդ փախստականները գալու են հայկական բնակավայրերով, ճիշտ է։ Ու չեն գալու տանկերով ու տեխնիկայով, քաղաքացի են գալու։ Մեկ, երկրորդ, քանի քաղաքացի կգար, երբ որ Շուշին մերներ, Ստեփանակերտը մերներ, Հադրութը Մարտունին մերներ, Լաչինը ամբողջությամբ մերներ, քանի Ադրբեջանից քաղաքացի կգային, որոնք պիտի գային Շուշին որտեղ ապրեին, օրինակ հարց է առաջանում, տրիվիալ բան, Փաշինյան Նիկոլ որտեղ պիտի ապրեին այդ մարդիկ։ Ու հայերի տները չէին ապրելու, հայերը Շուշում էին ապրելու։ Ու վրաները չեն խփելու այս աշնան ու ձմռան շեմին, ճիշտ է։ Հետաբերել իր հիմնավորումը, որ Վլադիմիր Պուտինը լավ իրազեկված չէր, երբ որ ես բացատրեց ինքը գլխին գավ, որը որից հետո է։ Դու անգամ պետք չի դրա համար լուրջ գիտելիք ունենալ, հասկանալ, որ դա իրականությունից հեռու խոսակցություն է։ Հոկտեմբերի 19-20-ին հնարավոր է կանգնեցնել։ Սեպտեմբերի 30-ին եւս Ռուսաստանը Հայաստանի պատկան կարուսներին, ուժային կարուսներին եւս ասել է, ունի Գասպանը օթիշ չէր ասում։ Այո, եթե Հայաստանը գնար զիջումների, իսկ ունի Գասպանը որպես թիմեկ պատասխանատու զինված ուժերի ամենաբարձրաստիճան պաշտոնյանը։ Ինքը զեկուցել է, որ եթե պատերազմը շարունակվի ռեսուրսային առումով, մենք պարտվելու ենք, այս տաղավարից ես երկու անգամ ասել եմ, եթե հիշում եք պատերազմի ժամանակ, ռեսուրսային առումով մենք պարտվելու ենք, որտեղ հակառակորդի 100 արկի դիմաց մեր մոտ մի արկ էր։ Հակառակորդը կարող էր երկու առավոտից գիշեր հրետակոծել, հրթիրակոծել։ Այսինքն ինքը այդ տարածները, ռուսեն տերմին կա կոչվում վիժնեի զիմլյա, այ ինքը ավերում էր, այրում էր ամեն ինչ, հա։ Այսինքն, երբ որ ոգեղենության, որտեղ ռազմական խորագիտության, որտեղ հետևակի կռիվը, այո, մենք այդտեղ ունենք առավելություն։ Հակառակորդը նախորդ պատերազմից այդ դասերը ինքը քաղել էր, եւ դրա համար հիմա գնաց, այսպես ասած, ոչ կոնտակտային պատերազմ։ Անօթաչու թրջով սակերը կոնտակտ չկա, հրթերը հրետանային համալիրները կոնտակտ չկա, տանկերը կոնտակտ չկա։ Այ իրենք առավելություն ստացան դրանից։ Նախորդներ ունեին բացթողուններ, այդ բացթողունները, եթե մեկ միավոր գնահատենք, Փաշինյան Նիկոլը 10 միավորով եկավ ավելացրեց։ Իսկ հիշենք մենք, Ադրբեջանը ծնկած վիճակից է ոտքի կանգնել, 94-ին խայտարակ իր համար, խայտարակ կորուստներով 25% իր երկրի տարածքից տարածքը չէ կորցել։ Եվ հետաբար ինքը կարողացավ ոտքի կանգնել, սպառազինել, իր ժողովրդին պատրաստել պատերազմի, պատրաստել զողություն։ Հիշում եք մանկապարտեզներում, երբ որ հայերի նկատմամբ ատելություն էին սերմանում։ Եվ ադրբեջացիք ասում են, եթե մենք զոհվենք, մենք շահիդ ենք, եւ մեր տեղը Աստծո կողքին դրախտում է։ Այսինքն հոգեբանային այդ մարդիկ պատրաստ են գնալու զոհվել։ Այդ բարոյական վիճակը այն ինչ որ մեր մոտ համաժեքտիլներ դա չկա, փոխանե մեր մոտ բազում բաժանարը գծեր, չէ՞, տեր 26 տարվա մեջ եղավ։ Եվ այդ բաժանար գծերն էր, որ թույլ չտվեց շատ արագ կոնսոլիդացվել։ Թվում է, թե այդ բաժանար գծերը, որից ազդեցություն չեն գործել, շատ էական ազդեցություն են գործել։ Որտեւ երբ որ մենք մեր մեջ ենք ներքին հակառակորդի ճշնամի ման գալիս,
Արտաքին ճշտամտությամբ շատ արագ չեն կոնսոլիդացվում, որտեղ դեպքի 1-1-ով հանդեպ վիրավորական կեցվածները մոռանանք։ Իսկ Ադրբեջանը 94 թվականից մինչև 2020-ը ինքը կարողացավ կոնսոլիդացնել, լինելով իդե բազմազգ, այդ տարածքում ապրում են մոտ 10-ի մոտ ազգություններ, որոնք կենտրոնական իշխանությունից իդե պահանջներ ունեն իրենց ինքնավարության հետ կապված եւ այլն, բայց Ալևը կարողացավ այդ ամեն ինչը մի կողմ դնել, այդ ժողովուրդներին կոնսոլիդացնել, դա իրականությունն է։ Հիմա Վիտալի Բալասանյանն է նշանակվել Արցախի անվտանգության խորհրդի նոր քարտուղար։ Ինչ կասեք այս նշանակման մասին եւ արդյոք Արցախում քաղաքական համակարգում փոփոխություններ են տեղի ունենում։ Անձամբ Վիտալ Բալասանյան գիտեմ, նախընտրական շրջանում 4 ամիս իր կողքն եմ եղել։ Գիտեմ այդ մարդը ինչ կարող անել։ Ունի կենսագրություն, անցած փորձ։ Հեշտ չի Արայիկ Հարությունյան պարտված երկրի նախագահ, որը ասում էր, որ ոչ միայն Ստեփանակերտը, այլև ամբողջ Արցախի երկինքը այնպես պաշտպանված չի, ինչպես հիմա։ Հիշում եք երբ էր ասում։ Մինչև պատերազմը ընտրությունների ժամանակ, գովերգելով Հայաստանյան իշխանության, ինքն էլ որպես Արցախում, այսպես ասենք, ներկայացուցիչ այդ իշխանությունների։ Դժվար է Բալասանյան Վիտալին աշխատել մի մարդու հետ, որը իր գործի մեջ դիլետանտ է եղել։ Փաստը, սա էլ է փաստ։ Հետախուզությունում շարքայինի կարգավիճակով անձը դարձավ պատերազմող երկրում գլխավոր պատասխանատու պատերազմի, այնպես ինչպես Հայաստանում լրագրողը դարձավ պատերազմող երկրի մեջ թիմեկ պատասխանատու։ Ես կարծում եմ Վիտալի Բալասանյանը ուշակի զողությունների է գնացել։ Արայիկ Հարությունյանի կողքը լինելը այսօր, դու քորա վերցնում ես նաև Արայիկ Հարությունյանի կառավարման հետևանքով կրած ամբողջ պատասխանատվությունը։ Նոր Բալասանյանը այդ բեռը վերցնում է նաև իր վրա։ Ես այն նշանակում եմ, որ իր համար առաջնահերթ է այսօր Արցախի տարածքում որքան հայ մնացել է, իրենց անվտանգությունը, իրենց սոցիալական խնդիրները, ավերված տները, ենթակառույցների վերականգնումը, սա առաջնային է։ Փաստավոր մենք կորուստներ ունենք, փաստավոր Ադրբեջանը իշխող բարձունքների վրա է լինել, այսինքն մեր անվտանգությունը ապահովել են ռուսական խաղապարները, բայց որքան 5 տարի ասել են, բայց մենք եւս պիտի ոտքի կանգնենք, այսինքն Վիտալի Բալասանյանը այդ արմով այո գնացել է զողությունների եւ զիջումների, բայց գիտեմ, որ իր կամային որակները բավականին բարձր է, պրոֆեսիոնալիզմը բարձր է, ինչ էլ որ պետք լինի իրեն օգնելու օժանդակելու համար, Հայաստանում շատեր կան մասնագետներ, որ անհրաժեշտ պահին, եթե ինքը գտնի հարմար, թեկուզ հերավորության վրա, թեկուզ իր կողքին մենք կօգնենք, որտեղ գոնե այն հատվածը, որտեղ որ հայությունը մնացել, այնուամենայնիվ մնացել, այնուամենայնիվ կա Լաչինի միջանցք, որտեղ Ադրբեջանը, եթե անգամ փորձարի ռուսական խաղապարների նկատմամբ ոտնձգություն, ապա այդ խաղապարները 2008 թվականի հարավային Օսեթիայում կանգնած խաղապարները չեն, երբ վրացիք ուղղակի ֆիզիկապես ոչնչացրեցին։ Պատասխանը անհամարժեք կլինի Ռուսաստանի կողմից, եւ դրա լավագույն ապացույցն է, երբ Ռուսաստանի Դաշնային խորհուրդը դրական պատասխանեց իր երկրի նախագահի հարցմանը, թե որը կարող է եւ չհարցնել Պուտինը, Վլադիմիր դրական պատասխանեց, որ այնտեղ զորք գնա։ Այսօր Արցախում ռուսական զորք է, եւ այդ զորքը կոնկրետ ունի առաքելություն ու խնդիր։ Մեր խնդիրն է օր առաջ այս ամեն ինչը գնահատել, հո կյանքը սանով չկանգնեց, մենք այնքան պարտություններ են կրել, եղել են նաեւ հաղթանակներ։ Հիմա որպեսզի մենք հաջորդիվ եւս պարտությունների համար նախադրյալներ չստեղծենք, իսկ այդ պարտության համար նախադրյալները մեկ օրում չի ստեղծվում, տարիների, տասնյակ տարիների գործա։ Եվ ինչ որ պայն հակարակորդը գնահատում, դու թույլ ես ինքը քեզ հաղթում ա պատերազմում։ Հիմա մեզ մոտ ժողովուրդը ճիշտ է գնահատի, նախ իրավիճակը։ Մեր ամեն մի քաղաքացու մարմնի ամեն մի բջիջ այդ ցավը պիտի զգա, այդ ցավի զգացողությունը չկա։ Երբ Սև Ուրբաթ խանութներում վաճարկ էր, տասնյակ հազարավոր մարդկանց նկարները եւ շնորհակալություն այդ մոլերի կողմից, իսկապես իմ սիրտը ցավում էր, ասում եմ, լավ, այս մարդիկ իսկապես չեն զգում, չեն զգում այդ կորուստը։ 5000-ի սկացող հարազատներ են փողոցում, բայց այստեղ 2-3 միլիոն մարդ չի ապրում, այդ ցավը յուրաքանչյուրիս է, ինչը անպայման մեր ընտանիքից մեկը պիտի զովի կամ վիրավորի կամ հաշվանդամ դառնա։ Ո՞վ քրիստոնյաներ, հարյուրավոր եկեղեցիներ, որտեղ մնացին օտարի պղծության ներքո, եկեղեցիներ, տարածքներ, որ 3000 տարի այդտեղ օտարի ոչ չի մտել, Արցախ չի դատարկվել, Հադրութի շրջանը չի դատարկվել, Մարտունին չեն դատարկվել, երբեք չեն հայաթափվել։ Հասկանում եք, այսինքն այս ցավի զգացողությունը ամեն հայ մարդու մեջ պիտի խոսա, այ որից հետո այդ, երբ որ սուքը լինի, սկալուց հետո մարդը սկսում է, ինչու մենք կորցրեցինք, գնահատում է, այդ ինչու՞ի պատասխանը
կտա այն սերունդը եւ կտան այն ղեկավարությունը, որը կպատրաստի մեր կուրցածը անհրաժեշտ բանն այդ հետ բերելու, քանի չկայց զգացողությունը եւ իրավիճակը հայ մարդը համարժե չի գնահատում, ապա մենք հող ենք նախապատրաստում ապագա կորուստների։ Ամփոփենք շատ կարճ, Շուշիի ընկնելը ձեզ համար, ձեզ մոտ հարցեր առաջացրել է թե ոչ եւ ինչու հենց այդ օրը բեկումնային եղավ։ Բազում հարցեր Շուշիի ընկնելուց 2 օր առաջ ես էս տաղավարում էի։ Երբ որ ինձ հարցրեց ձեր լրագրողներից, Արտակը, եթե չեմ սխալվում, ես ասացի, որ Շուշին մեծ հաշու անհնար է գրավել, կարող է ծուղակ հայկական կողմը ստեղծել, թողել ներքաշել, հետո ծուղակը փակել։ Շուշիի ընկնելը գրավելը, այո, բազում հարցեր։ Այդ բազում հարցերի մեջ կա և սուբյեկտիվ, և օբյեկտիվ պատճառներ։ Ասենք օբյեկտիվը նաև որ խոճապ կար, այո, դա կար, բայց սուբյեկտիվը այն էր, որ Շուշին չէր նախապատրաստվել պաշտպանությանը ամբողջովին։ Եվ հակառակորդը մեծ ուժերով ի դեպ չի վերցրել։ Այստեղ հրամ կազմի սխալ գնահատականներն էր, Արցախի քաղաքական ղեկավարության խոճապային վիճակներ, դավաճանություններ, կպարզվի, ասում են, որ Շուշի ադրբեջանական զինուժ է տեխնիկայով մտել հայկական համազգեստներով եւ հայկական անձնագրերով, այդ բոլորը կպարզվի։ Բայց ինձ համար, այո, Շուշիի ընկնելը ինձ համար հանելուկային այնքանով, որքանով, քանի դեռ այդ հարցերի պատասխանները չկա, ես եւս զերծ եմ մնում, բայց որ Շուշիով Ադրբեջանը իսկապես շատ կարևոր հարց լուծեց իր համար եւ պատահական չի իրենց դրոշի օրը ամսի 9-ին։ Այսպեսի պատահականություններ չի լինում։ Ես չեմ ուզում մտնել դավադրությունների ոլորտ, բայց երբ այդ համապատասխան անձնաժողովները քննությունները կատարեն, կարծում եմ շատ հարցերի պատասխան կտրվի եւ մեր քաղաքացիները կիմանան։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Ես էլ եմ շնորհակալ հավերի համար։ Զրուցակիցս ռազմական փորձագետ Հայկ Նահապետյանն էր։